Գյումրիում քաղաքացիական պայմանագիրը 50+1% ձայն չի հավաքել։ Չնայած իշխող ուժի թեկնածուն վստահ էր, որ գյումրեցիների մեծամասնությունն իր օգտին է քվեարկելու։ Պարոն Երեխան, դուք 50+1 կհավաքեք։ Անպայման, անպայման, համոզված եմ։ 50+1% ձայն ունեն ավագանի անցած ընդդիմադիր ուժերը միասին։ Խոսք տվել։ Նախնական տվյալներով քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը ստացել է ձայների ավելի քան 36%-ը։ Առաջարկենի։ Հայաստանի կոմունիստական կուսակցությունը մոտ 21%-ը։ Լարվածություն չկա։ Մեր քաղաքը դաշինքը 16, Պետական վարչական Իմ հզոր համայնքը 8, Կոնկրետ այս ընտրությունների Մայր Հայաստանը 6%-ը։ Արդյունքում Գյումրիի ավագանիում 14 տեղ Սարիկ Մինասյանն ունի, 8 տեղ Վարդան Ղուկասյանը, 6 աթոռ բաժին է հասնում Մարտուն Գրիգորյանին, 3-ը Ռուբեն Մխիթարյանին, 2-ը Մայր Հայաստան դաշինքի թեկնածու Կարեն Սիմոնյանին։ Եթե բոլոր ընդդիմադիրները միավորվեն, Գյումրիի ավագանիում ընդդիմությունը կունենա 19 տեղ, իշխանական ուժի մանդատներից 5-ով ավելի։ Արփի Սուքիասյան, Հարություն Մաթևոսյան, Հայլուր։